Նա նպաստում է երջանկության հորմոնի սերոտոնինի արտազատմանը և օգնում է օրգանիզմին դիմակայել ստրեսներին։ Ահա, այսպիսի էֆեկտ, Նյուտոն IQ, սա նույնպես գրեթե պատկանում է այս նո ստրեսի շարքին, գրեթե, նպաստում է ուղեղի արյան շրջանառության իհարկե բնական է բարելավմանը, հա, օգնում է պահպանել կենտրոնացումն ու ուշադրությունը, եթե երեխան կամ դուք ցրված եք եւ այլն, դասերին վրա չեն կենտրոնանում, սա շատ լավ ազդեցություն է թողնում։ Բարենպաստ ազդեցությունը ունենում նաև նյարդային համակարգի վրա։ Նյուտոն IQ-ն դեռ նոր է այստեղ եկել եւ ինչ շատ դուր եկավ, քանի որ մենք էլ բավական աշխատատար գործունեություն ենք կատարում։ Ես այդ ժամանակ եմ պատվել, ինչ շատ դուր եկավ։ Ես միանշանակ խորհուրդ եմ տալիս, գրեթե այստեղ բոլորը միայն այս լիետը չեմ փորձել։ Իմ կարծիքով դա D վիտամինն է, եթե անկեղծ ծանոթ չեմ։ Աչքից չի ընկել, դա D վիտամինն է, դրա համար ես անմիջապես անդրադարձա ուրիշ սերիայի, Ժիվիցան, որը հիմա կարող է տեսել էներգի բում, այսինքն ինքը հաղորդում է լիարժեքություն, կոնի յուղից է պատրաստված, յուրահատուկ բան է, սա հատկապես մանկավարժներն են օգտագործում, ես ինչքան մանկավարժ գործընկերու եմ ունեցել, իրենք անպայման այս էներգի բումից, այս ժիվիցայից պատվիրել են, նա նույնպես ունի նաև հանգստացնող էֆեկտ։ Չեռնիկան հապալաս, եթե ճիշտ թարգմանեմ, եթե ոչ ապա չեռնիկա, սա փոշին է, իհարկե գիտենք չեռնիկան շատ լավ ազդեցություն է թողնում աչքի համար, տեսողության, նույնիսկ պրոֆիլակտիկ։ Այս ամենը գրեթե, ամենը ես օգտագործել եմ պրոֆիլակտիկ, իհարկե կապ չունի, որ դուք ունեք խնդիր տեսողության հետ կապված թե ոչ, երբեմն պետք չէ իհարկե թողնել, որ վատարանա, նոր մենք առողջության հետևից ընկնենք, այլ հակառակը ժամանակ առ ժամանակ մենք պետք է սնուցենք այս կամ այն օրգանը, որպեսզի նա երկար մեզ նպաստի, երկար մեզ օգնի այս կամ այն աշխատանքը կատարելուց։ Ջրով բացել եմ եւ օգտագործել չեռնիկայի փոշինը։ Coenzyme Q10-ի մյուս տեսակը եւ այս բամբուկե քացախի ուրեմն պլաստիրները, որոնք ունեն մակրով էֆեկտ կանաչ այս տուփովը, ոտքի հատվածում եք կպցնում եւ ամբողջ գիշեր թողնելուց հետո ինքը մաքրում է օրգանիզմը բոլոր տեսակ թունանյութերից, մաքրում է ավելնորդ նյութերից, բարելավում է ողնաշարի, ոտացավերը, եթե ողնաշարում ունեք խնդիրներ, ոտացավերը, եթե ենթադրենք այդ ոտերի մասում ցավում է, դուք կարող եք կամ ողնաշարում, կարող եք անմիջապես իր վրա փակցնեք, իդեպ ձեզ մոտ երևում է էկրանը, մի հատ չհարցրեցի, մի հատ սա ճշտեմ ու արագ անցնեմ, շատ լավ, պլաստիրները անչափ շատ եմ սիրում, նախ եթե դեմքի վրա խնդիր ունեք, բզուկները եւ այլն, իրենք այդ կույտերը թարախային ինքը ամբողջությամբ նաեւ մաքրում է, 14 տարեկանից սկսած արդեն նույնիսկ պրոֆիլակտիկ, եթե ճիշտ եմ հիշում, ուսումնասիրության արդյունքում հակացուցվում է կերակրող մայրերին եւ հղիներին։ Որովհետև ամեն դեպքում բույսեր կան, որ ոչ բոլոր դեպքերում է այն թույլատրելի, կոնկրետ սա օրինակ հղիներին կերակրող մայրերին։ Այդ դոբրիկեն ակտիվի մասին, Արփինե ջան, եթե մեզ լսում ես, կարող ես ասել, որովհետև այս վերջերս շատ լավ էլի չէ, ուղիղ ետերով հարց էր դոբրիկենի մասին, պատմեցին աղջիկները, թե ինչ ընտիր սա սննդային հավելում է, նախ այն հոտաջլային համակարգի ամրացման համար է նախատեսված, ունի կանխարգելիչ ազդեցություն հոտերի եւ միջշողային սկավառակների, ոնց ասում են մենք, դիսկերի, ողնաշարի, աճառային հյուսվածքի քայքայման դեպքում։ Արտակարգ բան է, շատ են հավանում եւ անպայման մարդիկ, ովքեր որ ունեն այդպիսի խնդիրներ, խրախուսվում է դոբրիկեն ակտիվի օգտագործումը։
Իդեպ բժիշկները նույնպես նշանակում են եւ կոենզիմ Q10-ից եմ շատ լսել եւ տոբրիկեն ակտիվից բամբուկի քացախից օմեգա 3-6-ին է դա դեղատնում իհարկե ծանոթ մարդ է օրինակ ես ունեմ մտերիմ մարդ ով զարմացած էր որ 3-6-ին համադրի օմեգա 3 բայց 6-9 որոնք նպաստում են մեկը մյուսի սինթեզվելուն թե ինչքան կարևոր ազդեցություն ունեն օրգանիզմի համար սա կփաստի իհարկե գործից հասկացող մարդը Կարանովի կալցի իրենք պարկեր են, որոնք հարուստ են, իրանց մեջ կալցիներ են, ջրի մեջ ենք լցնում, ես լցնում եմ 1 լիտր ջրի մեջ, կես ժամ թողնելուց հետո խմում, հարստացնում է ջուրը կալցիումով, ֆիլտրում է ջուրը, եթե TH համեր կա, այստեղ մի 2 տեսակը կա։ Դրանից հետո ես ոչ միշտ, բայց երբեմն ծաղիկների, այսպես հենց պարկը դնում եմ ծաղիկի հողի մեջ, հա, եթե այնտեղ արդեն տարբեր Փոքր է ամանը մասը, որովհետև շատ նաև սնուցում է, չի կարելի ծաղիկների։ Եվ իհարկե ալոե վերան ունի յուրահատուկ հատկություն դիմադրողականությունը օրգանիզմի բարձրացման, ինչպես նաև ստամոքսի խնդիրների դեպքում թույլատրվում է ու հակառակը խորհուրդ է տրվում օգտագործել ալոե վերան։ Շատ քչերը գիտեն, որ մեզ մոտ կան թեյեր, իհարկե այս պահի դրությամբ սրանք կան եւ ավելի նորացված տարբերակները կան Իջաև ընտանիքի մենք մինչեւ սկսել Հասմիկ Թադևոսյանն է մեզ ցույց տվեց ընտանիքից թեյերը ես էլ իհարկե ունեմ ու շատ եմ հավանում 100% բնական բաղադրիչներով են պատրաստված իրենք յուրահատուկ բան է, ինչպես սև, այնպես են ունենք հատուկ համային նախասիրության թեյեր եւ ոչ միայն թեյեր, այստեղ կան նաեւ հատուկ բուժիչ թեյեր։ Օրինակ, այստեղ կա մաքրում, հա, երեկոյան, առավոտյան, կանանց առողջության համար որի բաղադրությունը օրինակ կեչու տերևներ, հոմա, խաղ, էրվա, ճնճղակ, պաշար, անանուխ, ուրց, սամիտ, մատուտակի արմատ, բոլորը ունեն մակրող հատկություն։ Միզամոք, ստամոքսի պաշտպանություն, այսինքն եթե ստամոքսի խնդիր ունեք, եւ այնպիսի թե, որը նախատեսված է շաքարային, հա, հիվանդ մարդկանց համար դիաբետով ավելի շուտ, հանգստացնող թե, շնչառությունը թեթևացնող, առողջ սիրտ-սրտի համար նախատեսված եւ նորից հանգստացնող արդեն ուրիշ բաղադրությամբ թեյեր։ Իրենք բոլորը 100% բնական կոմպոնենտներ են, այս պահին ես ունեմ։ Այստեղ երևի Արմենուին ստաններ, Արմենուի ավագյան, ոչինչ անջատեցի, աղջիկներ չեն, եթե նկատում եք աղմուկ, կարող եք ինքներդ վերահսկել։ Տեսեք, օրինակ այս պահին իմ ձեռքի տակ է մեր շոկոլադներից, եւ սա, բամբանիերկաններն են շոկոլադները, որոնք նախատեսված են նորից այն մարդկանց, ովքեր շաքարավազ չեն օգտագործում կամ չեն սիրում օգտագործել կամ արգելված է իրենց համար իդեպ համը այնպեսին է, որ օրինակ ես դառը շոկոլադ չեմ օգտագործում, բայց սա դառը չէ, սա ինձ շատ դուր եկավ, իհարկե դառը շոկոլադը խրախուսվում է եւ նրա համար, որ ինձ մեջ չկա շաքարավազը, հիմա կարիք չկա դառը ընտրելու, որովհետեւ ինքը ասենք շաքարավազի, հա, պահով, հիմա սա նախատեսված է այն մարդկանց, ովքեր եւ չեն սիրում դառը շոկոլադ, սիրում են համով, ուտել միևնույն ժամանակ առողջ։ Սրանց մեջ տարբեր եւ ընտեղենով է պատրաստված եւ հատապտուղներով, մրգերով արտակարգ բան է հատուկ այն մարդկանց, ովքեր որակը գնահատում եւ հասկանում են։ Իդեպ ես ամեն մարդու սա չեմ նվիրում։ Անկեղծ եմ ասում, հիմա ես ունեմ մի քանի հատ եւ այն որ ասում են նվերի համար եւ իհարկե ինձ համար այսպիսի հա շոկոլադներ Նիչաև ընտանիքի կողմից սա ազնվամորու եւ նուշի բաղադրությամբ է 100% բնական բաղադրիչներով արտակարգման, բայց այն մարդկանց նորից եմ դու, ովքեր հասկանում են որակ Եվ տեսեք այսպիսի որակի ապրանքը խանութներում դուք այս գնով չեք գնի։
այս որակի մասին է։ Եկեք մի փոքր էլ անցնեմ տան խնամքի վրա, տեսեք, ուրեմն լոգասենյակի մաքրիչը մեզ մոտ ինչու եմ սա առանձնացրել, այնտեղ իհարկե շատ են տեսականին, առանձնացրել եմ մի քանիսը, որ այդ ցույց տամ, որ նույնիսկ լոգասենյակի մաքրիչը, այնտեղ տան խնամքի պարագաները նախ պատրաստված են ոչ վնասական նյութերից, մրգային թթուներից են պատրաստված լոգասենյակին, ընձուկանի մաքրիչը պատրաստված են նաև մրջնաթթվից, արտակարգ որակ նրա համար, որ դուք կարող եք լցնել, ասենք ձեր լոգասենյակը փայլեցնելու համար եւ ոչ միայն փայլեցնելու, շատ լավ մաքրելու համար, լցնում եք եւ մի քանի րոպե հետո կարող եք շորով մաքրել, ընդամենը շորով։ Սա 500 միլիգրամն է, մի քիչ հեղուկ տարբերակն է, նաեւ դուրս է եկել նոր բույրերով, որակը էլի արտակարգ տարբերության բույրերը։ Լվացքի փոշիներից մի փոքր ներկայացնեմ, ինչու եմ ես ինքս արդեն 3 տարուց ավել 4 տարի այս մեր լվացքի փոշիներն եմ օգտագործում, դե մի քանի պատճառով։ Նախ շատ խիտ է, բավականին խիտ, 800 գրամ է, որը հավասար է 3 կիլոգրամի, ինչ որ խանութում գնում ենք, այն արհեստականորեն ուռչեցված, այսպես նույնիսկ կնկատեք սպիտակ գնդիկներ են իրարից մեջ, տարբեր բաղադրիչներ եւ ենթադրենք 5 կիլոգրամ են գնում, դա բոլորովին էլ 5 կիլոգրամ չէ։ Ինչ քիմիական տարեր ասես իրանց մեջ թունանյութեր լցված է։ Խորհուրդ է տրվում գոնե, եթե ունեք հիմա տանը դեռ չեք օգտագործել այս լվացքի փոշին, գոնե պարզաճրել 2 անգամ, որպեսզի տեսեք շորը, կտորը ունի այդպիսի հատկություն, նա վերցնում է, կլանում է բոլոր այդ քիմիական նյութերը, ծանր մետաղները, եւ երբ որ մենք կրում ենք, մենք մաշկի միջոցով, արյունատար անոթների միջոցով այն ներթափանցում է ներքին օրգաններ, առաջանում է տարբեր հիվանդություններ։ Ամենաթեթև, եթե կարելի է այդպես ասել, ահավոր է ալերգիա հասկացել, ես ունեցել եմ ժամանակի, ալերգիաներն են, որ առաջացնում են պսորիազներ, տարբեր հիվանդություններ, ցավոք սրտի խնամքի պարագաների միջոցով հնարավոր է, որ մարդիկ վարակվեն եւ հիվանդանան ավելի շուտ։ Իհարկե, եթե կա միջոց, որտեղ մենք կարող ենք կանխարգելել կամ ընդհանրապես չունենան ալերգիա, ապա ընտրությունը արդեն ձեն է, երբ որ ես արդեն բաղադրություն այստեղ ու այն խանութի առածից իմացա, ես հասկացա, որ այսքան ժամանակ ես օգտագործել եմ ռումբ, ռումբ, որը ամեն օր, ամեն շորի հետ ես իմ ընտանիքին ու ինձ տալիս էի։ Ամեն օր փոքր չափաբաժնին, ամեն մի շորը հագնելուց, կրելուց, դա մեր օրգանիզմ է գնում։ Սարսափելի երևույթներ են, ծանր մետաղները, որոնք քայքայիչ հատկություն ունեն։ Իդեպ տան խնամքը Գերմանիայում է արտադրվում հատուկ Faberlic ընկերության համար։ Եվ ինչպես ասացի, խիտ է, մեկ լվացքը այս պարագայում մեր վրա կնստի 60 դրամ, իսկ եթե խանութից ենք մենք գնում, թեկուզ որ մենք տեսնում ենք ինքը 5 կիլոգրամ է, 6 կիլոգրամ է, 120 դրամ է, մեկ լվացքը։ Նրա մեջ փոքրիկ գդալիք կա, որով ամբողջ լվացքը ապահովում է։ Մոտ 25-ից 30 լվացքի համար կարելի ասել չափաբաժնով այդքան նախատեսված։ Բծահանները, լակահանիչների առավելությունները վստահ եմ շատ է ծանոթ եք, առանց վնասելու գունավոր շորերը, էլ չասեմ սպիտակը, սպիտակ գույնը, հանում է դրանց վրայից գինու հետքը, յուղի հետքը, ժանգի հետքը, գրիչի հետքը եւ նորից եմ կրկնում, առանց գունաթափելու եւ վնասելու։ Սա ընդհանուր փոշին է, այսինքն եթե ինչ-որ խնդիր է եղել, շորը ամբողջովին ենք թրջում եւ մաքրվում է այդ տարբերակով։ Իսկ կա նաեւ առանձին մատիտ, սպրեյ, անձեռոցիկ եւ հեղուկ։ Հեղուկը դեռ չեմ օգտագործել, չի հասել դրան հերթը, որովհետև մատիտը ունեմ ու երկար ժամանակ դուք օգտագործելու եք, երկար, եթե չասեմ տարիներով։ Ինքը խիտ պրես արված փոշին ոնց որ լինի, մատիտի տեսքով, դուք կսում եք տեղային, լական թափվեց, կսեցիք և լվացնում եք, այնտեղ օգտագործման ձևը թրջում եք, 15 րոպե հետո արդեն կսելուց հետո լվանում։
արտակարգ է, շատ եմ հավատում եւ ավելի էֆեկտիվ է, եթե դուք լվացքի փոշու հետ չեք խառնի մեքենայի, այլ առանձին հենց լական դրանով այս փոշու ջրի հետ լվանալ։ Եվ ամանի հեղուկների առավելություններից նախ էլի մրգային թթուներից են, խիտ են բավականին եւ ջրով կարելի է բացել 4 սրվարկի ընդհանուր 0+ է փոքրիկների սպասքը, այդ ծծակը նույնպես կարելի է լվանալ եւ երեխաներին տալ օգտագործել եւ ամենաբումայինը այն է, որ նաեւ կարելի է միրգ, բանջար լվանալ եւ ուտել։ Այսպիսի բաղադրիչներով, այսպիսի արտակարգ ֆիրմայի հետ ենք մենք համագործակցում, հատկապես օգտագործելուց հետո ավելի կհամոզեք այն տնային տնտեսները, ովքեր որ երկար ժամանակ այս կամ այն խանութից են օգտվում եւ այս կամ այն ֆիրմայից, որովհետեւ ես առաջ ունեի խնդիր պարտադիր այս հատվածներում նույնիսկ այրուններ գալիս աղջիկներ, չնայած որ ես ծերնոսներ էի կրում եւ օգտագործում այնտեղ ֆերի ու այսպես հա մեր հաշվարկով լավը եւ թանկարժեքը սարսափելի էին դրանք սարսափելի ես հիշում եմ ես ձեռքի կրեմ հասկացողությունները որ չեմ չափազանցնի ասելով խմում էի դրանք մեծ չափաբաժնով օգտագործում էի ամեն տեղ պայուսակի ամեն քայլի դրանք դրված էին հետո վիտամիններ օգտագործել հետո դեղերի հասնող այդպիսի բայց հետո պարզվեց դա ընդամենը ամանի հեղուկից էր այդ լվացքի փոշուց եթե հա ալերգիա կոչվածը մի խոսքով դրանք վերացան հիմա նման խնդիր նույնիսկ ես ձեռքի կրեմ մոռանում եմ օգտագործել կա այստեղ նաև մի շարք ծրագիր քաշի նվազեցման համար Այսինքն նյութափոխանակությունը կարգավորող այնտեղ բատոններ, շոկոլադներ, որոնք որ նշեցի արդեն մարդկանց, ովքեր սիրում են համեղ, քաղցր ուտել, բայց չկիրանալ, այդ տարբերակով են նաև ներկայացված ախորժակը փակող եւ մի շարք այլ ուղղվածության Նման խնդիր չեմ ունեցել ինքս, բայց մեր տնօրեններից աղջիկներից շատ են օգտագործում, որտեղ հիմա արտակարգ մի կոկտեյլ են նվեր գալու այն մարդկանց, ովքեր 50 անձնական բալ են անելու, իրենց համար հատուկ նվեր կա պատրաստած, մեր 18000 դրամ արժողությամբ կոկտեյլը ընդամենը 10 դրամով կարող եք ստանալ, ինքը սպիտակուցներով հարուստ, համկանյութերով հարուստ կոկտեյլ է եւ սուպ նախասիրությամբ ով կոկտեյլ, ես կոկտեյլն եմ ընտրելու, մեծ սիրով կօգտագործեմ այն եւ իհարկե ձեզ հետ նույնպես կիսվեմ, եթե իհարկե դուք մինչ այդ չեք հասցնի ձեռք բերել։ Օրթոպեդիկ ապրանքներ նույնպես ունեք, այնտեղ նստատեղի համար մարդկանց ովքեր երկար ճանապարհ են գնում, գրասենյակային աշխատանքներ են կատարում, իրենց է շատ հարմար մեր սում է այդ փոքր կոնկի հատվածները թութկի առաջացում է կանխարգելում, հա, յուրահատուկ բան է, հնդկացորենի պատիճներից է պատրաստված սուջոկ մերսիչները, որոնք հատուկ այս ափերը մերսելուց նաև կայրի մատանին, կա ոտնաթաթի տակ նախատեսված կնտիկը եւ ձեռքի ափի մեջ։ Մերսելով մենք մերսում ենք տարբեր օրգաններ, այսինքն ներքին օրգաններ, այսինքն արյան շրջանառությունն են կարգավորում, շատ լավ բան է իհարկե այն մարդկանց, ովքեր որ սիրում են ոչ շատ ակտիվ, այսպես մարմնամարզություններ անել, գոնե այսպիսի պարագաներ պետք է ունենալ, որ այսպես շփեն, հա, նստած տեղը իրան օրական մի քանի րոպե խորհուրդ է տրվում, որ անպայման այս մասերը, ձեռքի ափը Ոտքի ափը, հա, ըստ արևելյան գիտությամբ շրջանառությունը օրգանիզմի կարգավորելու համար է։ Առողջ քունդ բարձր, որը նորից հնդկացորենի պատիժներից է, խրուն բացնելու տեմը ինքը շատ լավ օգնում մարդիկ, ովքեր որ հա միգրենի վտանգի առաջ են կամ առաջացումը կանխարգելում է կամ եթե ունեն եւ այս ողերը, այս մկանները, որոնք մենք պարկելուց հա գլխի այդ հատվածում ընդունում ենք, նա ընդունում է բնական իր դիրքը, այսինքն լարվածություն չկա։ Եվ մերսման համար գորգը, որը նույնպես եւ ոտնաթաթի տակ եւ արդեն նույն ազդեցությունը ինչ որ սուջոկ մերսիչները, շատ լավ սերիա է սա,
Սրան մաս իհարկե եթե ձեզ հետաքրքրի նաստավնիկի կամ կարող եք դիմել առանձին էլ կօգնեմ, այս պահին մենք տեսականու պահը անցնենք, գիտեմ այս ձեռքից տակ աչքերս ընկան մեր սպասկերից որևէ մեկը, կոնկրետ ինձ մոտ է այս գունավորը, որի կա նաև սփռոցը, գանանային տրամադրությամբ եւ իր բոլոր չափերը։ Մի քանի չափ ես ամբողջ սպասքը հասցրել եմ գնել, շատ եմ հավանում։ Դա այն մեր սպասքից։ Տեսականուց այսքանը իհարկե շատ կարելի է խոսել։ Տեսականու մասին խոսելը չի ավարտվելու, քանի որ նամանավանդ եթե դու օգտագործում ես, ուզում ես անպայման կիսվես որակյալ պրոդուկտի հետ, քո թե նորեկների, թե ծանոթների, անծանոթների հետ, եթե իհարկե դուք ուզում եք, որ ձեր մտերիմները նույնպես որակյալ ապրանքից օգտվեն։ Օրինակ, երբ ես նորեկ էի, այս բարձերից ու օրթոպեդիկ ապրանքներից շատ հաճախ նվիրել եմ իմ մտերիմներին, ում որ ուզում եմ, որ իրենք էլ լինեն առողջ։ Եվ ինչու ոչ, երբ որ հիմա էլ հյուր եմ գնում, ես գնում եմ մեր կոնդիցիոներներից, փոշիներից, մոտ մարդու, իմ ընկերուհին է, իմ քուրիկն է կամ այլ մտերիմ մարդկանց, ես տանում եմ դրանցից եւ իհարկե նաեւ մեր ախտեր շոկոլադներից, բոմբոնյերկաներից մի տուփի մեջ հավաքում եմ այդպիսի արտակարգ նվերներով եւ օրթոպեդիկ ապրանքներից։ Եկեք մի փոքր խոսենք, թե ինչ հնարավորություններ է մեզ տալիս այս ֆիրման նաև, մի անպայման ստուգ է, նկարը երևում է, ձայնը լսվում է եւ շարունակեմ։ Միայն թե ամեն ինչ նորմալ է։ Ափսոս իմ ծնծաղիկը ձեզ չի երևում։ Աման ջան, լսում ենք, համ տեսնում։ Շատ ապրեք, այսպես կխոսեմ, անուշ հոտն է ինձ կպուրի։ Աղջիկներ ջան, եկեք շարունակեմ, հիմա խոսենք մի շարք հնարավորություններից, որը մեր ֆիրման մեզ տալիս է։ Faberlic ֆիրման, ինչպես ասեցի, դա օնլայն հարթակում մենք կարող ենք ունենալ մեր սեփական օնլայն խանութը, ռուսական այն ֆիրմա է, ես արդեն ներկայացրի, չեմ անդրադառնա իր ծագումը եւ այլն, քանի որ արդեն խոսել ենք, ովքեր սկզբից միացել են, լսեցիք, որ երկրների հետ ենք համագործակցում եւ ինչպիսի բիզնես է։ Ունենալով հեռախոս կամ տեխնիկա, դուք կարող եք ունենալ ձեր օնլայն խանութը եւ օգտվել հետեւյալ հնարավորություններից։ Առաջինը դա խնայողությունն է։ Ինչ է նշանակում խնայողություն։ Ես շատ պարզ օրինակով մի քանի բառով ներկայացնեմ եւ կանցնեմ առաջ։ Դուք պատկերացրեք, մտնում եք ինչ-որ մի խանութ, որը ձեր շենքի հայատում է կամ սուպերմարկետն է, եւ օգտվում եք այնտեղ կատարում եք մի մեծ գնումներ, ամսական գնումներ, ամսական գնումներ, եւ ինչ է ստացվում, այն կասեք ինձ կարող եք գրել, լինում է, որ կասայի մոտ, դրամարկղի մոտ ձեզ հետ վերադարձնեն ձեր գնումների 20%-ը, այն հանդիպել է նման տեղ 20%-ը, ենթադրենք անում եք 10,000 դրամի գնումներ, ձեզ 8,000 դրամ եք դուք վճարում, 2,000-ը օրինակ հետ եք դնում ձեր գրպան։ Եթե նման դեպքեր կա, խնդրեմ կիսվենք։ Ոյ, այստեղ նորից։ Տեսեք, այսպիսի հնարավորություն ինձ ոչ մի խանութում, ես չեմ տեսել, չեմ հանդիպել, ես հիմա էլ, որ օգտվում եմ սննդի խանութից, ինձ ընդամենը 1% կուտակում է տալիս։ Խնայողությունը մեզ մոտ հետևյալն է, նախ առաջին հերթին մենք ունենք 20% զեղչ յուրաքանչյուր գնումների դեպքում։ Այսինքն մինիմալ, երբ որ ես անում եմ 9,000 դրամի, 20% 7,000 դրամ եմ ես վճարում։ Բացի դրանից, բացի նրանց, որ դրամարկղի մոտ 20%-ը հետ են վերադարձնում, ֆիրման նաև տալիս է նվերներ։ Այ օրինակ, հենց հիմա այն նորեկներին, ովքեր որ կկատարեն հետևյալ գնումները, 13,500 դրամի գնումներ կանեն, ֆիրման կնվիրի այսպիսի թանկարժեք օծանելիք,
կներեք 17990 դրամի գնումներ կանեն մինչև մարտի 7-ը այս Viking եւ Valkyrie կոչվող օծանելիքները, որոնք արժեն 13500, բայց դուք կարող եք ստանալ ընդամենը 10 դրամով ձեր գնումների դիմաց։ Այ ասացեք, այն նույն դեպքը, եթե համեմատենք, պատկերացնենք մեզ օֆլայն խանութում, սուպերմարկետում, որտեղ մենք կատարում ենք գնումները։ 20%-ը լավ, հետ չեն վերադասում։ Եղել է դեպք, որ ասեն, ենթադրենք այս մի տուփ, չգիտեմ, շոկոլադը կամ ինչ-որ մի այլ, կամ այս ծաղիկը, մի հատիկը օրինակ եմ բերում, կամ այս սամոնը, դուք կարող եք հաջորդ ձեր գնումներից մտնեք խանութ, գնումներ եք անում, սա տանում եք ձեզ հետ 10 դրամով։ Այստեղ այս հնարավորությունը այս ֆիրման տալիս է 18000 դրամ գնումներ են կատարում, 20% զեղչվում է, 14400 է մնում վճարելու ձեզ, հաջորդ ձեր գնումների հետ դուք կարող եք ձեռք բերել այս օծանելիքներից տղամարդու կամ կանացի ընդամենը 10 դրամով, որի արժեքը 13500 դրամ է կատալոգային նորից գնով։ Տեսեք, սա այն կոկտեյլների wellness շարքի մասին, սպիտակուցային, որի մասին խոսեցի, մարդիկ ովքեր կանեն անձնական 50 բան, նաև կստանան այդ կոկտեյլը։ Սա հլը խանութի որպես խնայող գնորդ տարբերակն եմ ես ներկայացնում։ Ռուսաստանում 2000 ռուբլի են անում նորեկները եւ այսպես շարունակ Ուզբեկիստան, Մոլդովա։ Իդեպ, բացի այս ամենից, այս ֆիրման տալիս է նաև գումար այն մարդկանց, ովքեր որ ունեն մտերիմներ այս կամ այն երկրում, օրինակ, Վենգրիա, Գերմանիա, Ավստրիա, Ռումինիա, Կիպրոս, Լյուքսեմբուրգ, Շվեյցիա, Դանիա, Մեծ Բրիտանիա, Իռլանդիա։ Այս երկրներում ապրող ձեր մտերիմները ունեն ոչ միայն գումարային ակցիա, այսինքն գումար կտրվի իրենց խանութ մտնելու, հրավիրվելու իրենց անունով խանութը բացելու համար, նաև իրենց կտրվի էլի այս օծանելիքներից, որոշ տեղերում նաև լվացքի, օրինակ Դանիայում լվացքի փոշի կնվիրեն այն մարդկանց, ովքեր այստեղ կկատարեն գնումներ։ Այ օրինակ, մի հատ բերեմ, Ավստրիայում մարդը 50 եվրո ստանում է, 100 եվրոյի կատարում է գնումներ, 50-ը վճարում է ֆիրման։ 50-ը վճարում է ֆիրման։ Այսպիսի առավելություն որևէ եվրոպական երկրներում, հայաստանյան, որևէ երկրում չեք հանդիպի։ Սա խոսեցինք ընդամենը, սա նվերներն են ամեն քայլին ավելի ձեռնտու, օրինակ օրվա ակցիան, այս օծանելիքը թանկարժեք ընդամենը էլի կոպեկներով կարող են յուրաքանչյուրը ստանալ։ Հիմա Ման ջան, քանի չեմ մոռացել, այդ հարցը մեզ շատ էր տանջում, մեր էջում ոնց կարող ենք դա տեսնել։ Հաշ ջան, այնտեղ երկրորդ էջում որ շարունակեք գնումներ անելուց օրվա ապրանքը բերում է, ներկայացված է չաթում։ Հիմա արի շարունակենք, հետո այդ հարցը կտակ, լավ։ Քանի որ մենք հետո լավ, ուղղակի հիշում էի, որ հարցնեին, լավ։ Տեսեք, նաև կա կողմնակի եկամուտ վաճառք, սա գնորդն էր, երբ մենք մտանք խանութ, կասայի մոտ ստացանք 20% զեղչ, դա նորեկ են, կամ երկրորդ, երրորդ քայլն ենք անում, նվեր ստացանք տարբեր, այս նախորդին դեպքի խնամքի պարականներ, մյուսին դվածքի փոշիներ, շորերի խնամքի պարական, իսկ այս անգամ օծանելիք, թանկարժեք օծանելիք։ Ահա, այսպիսի առավելություն, որը որևէ գնորդ չունի ոչ մի խանութում։ Հաջորդը կողմնակի եկամուտ վաճառք, այս դեպքում ինչ է մենք ունենում, այս կատալոգը, որը այսինքն խանութը ունենք թղթի տեսքով, այստեղ կատալոգի թղթի տեսքով մեր ծանոթ բարեկամներին եւ ցույց ենք տալիս իրենցից ովքեր ինչ ապրանք են պատվիրում, մենք արդեն սա ծանոթ է, հա, ֆիրմայից պատվիրելով, էլի են առավելություններ, նվերները մեզ է մնում, 20-26%-ը մեզ է մնում ամեն գումարից, ամեն ապրանքից, թե այստեղ փոքր է եկամուտը, բայց թե հիմա եկամուտ է, փոքր, բայց արագ է ստացում, հա, վաճառքը։ Սա վաճառքի պարական եւ երրորդ տարբերակը, ինչի համար ես թողեցի մեծ ֆիրման, որտեղ ես աշխատում էի աշխատավարձով եւ լուծարեցինք մեր կամպանիան
տրադիցիոն բիզնեսը, որը ես աշխատում եմ ժամանակին, մենք աշխատում ենք ամուսնուս հետ, այսինքն պատճառը ինչու՞մն է։ Ցանցային բիզնես ինչ է իրենից սա ներկայացնում։ Ուրեմն տեսեք, այս աշխատանքով բոլորդ ամեն օր զբաղվում եք։ Այսինքն, պատկերացրեք ինչ որ մի խանութ եք մտնել, որը եւ ձեզ 20% է նվիրել եւ նվերներ է տվել եւ դուք պատմում եք ձեր ընկերներին, այդ ծանոթին, հենց այս խանութ մտա, ինձ 10,000 գնումներ արեցի, 2,000-ը հետ տվեցին, այս նվերը ասին հաջորդին գկաց, վերցնես։ Եվ վերջ, այսինքն միայն որպես այդպեսին ձեզ այս առավելությունն է տալիս, դուք պատմում եք ձեր ընկերներին, ծանոթներին, բարեկամներին, իրենք մտնում են այդ խանութ, գնումներ են կատարում, իրենք էլ են ստանում այդ զեղչերը, նվերները, եւ պատկերացրեք այդ խանութները ձեզ որևէ եկամուտ չեն տալիս նրա համար, որ ձեր ծանոթը այնտեղ ապահովել է ապրանքաշրջանառություն, չէ՞ որ դուք ամեն մի այդ խորհրդատվության համար տվյալ խանութ եք տանում ինչ որ հաճախորդական բազա, այսինքն գումար է այնտեղ մտնում, ճիշտ է։ Կամ ենթադրենք ինչ որ սրճարանի օրինակով, երբ որ դուք սրճարանում լավ այնտեղ թխվածք եք ուտում, լավ այսպես ձեզ սպասարկում են, դուք դրա մասին էլի պատմում եք ծանոթներին, ընկերուհիներին, նույնիսկ անծանոթներին, այս պարագայում նույնպես ձեր ընկերուհիները եւ խորհրդատվությամբ գնում են այդ սրճարան, սրճարանի տերը չի իմանում, ենթադրենք, որ Արմենուին է հրավերք արել, ճակերտավոր հրավերք, հա, պատմել է, գովազդ արել, բայց ինքը հարստանում է, սրճարանի տերը հարստանում է, բայց Արմենուի հետ չի կիսվում ոչ մի եկամտով։ Եվ վստահ եմ, որ դուք սա անում եք ամեն օր։ Ես վստահ եմ, որ ամեն օր դուք կատարում եք նման խորհրդատվություններ, այս կամ այն երաժշտության պահով, այս կամ այն ֆիլմի պահով, լավ ֆիլմ եք դիտում, էլի կիսվում եք, այսինքն խոսք է խոսք, բերն է բերան, հա, այսպես ասած, որովհետև 21-րդ դարում հասկացան, որ դա շատ լավ աշխատող միջոց է, արտակարգ, նույնիսկ մեզ մոտ, երբ միառեցման կենտրոնում է ես աշխատում, սարաֆան էր կոչվում, մարդը իր օրինակով աղջիկներ բերում էր մի ամբողջ շրջապատ։ Մի ամբողջ շրջապատ էր բերում իր օրինակով։ Մենք առաջի տարին ենք ստիպված եղել լավ աշխատել, որպեսզի ցույց տանք արդյունքը, դրանից հետո մենք գրեթե չենք աշխատում։ Մենք հա քաշը նվազեցրեցին, հաջորդները իրենց է, բայց այդ բերողները, այսպես ասած բերողները, իրենց ծանոթ են, իրանք որևէ գումար չեն ստանում մեզանից։ Միայն այն, որ իր մոտ մարդ եկավ եւ ինքն էլ առանց վնասելու իր օրգանիզմը քաշը նվազեցրել եւ ամբողջ կյանքի համար։ Այսպիսի առավելություն հիմա տալիս է այս ֆիրման։ Երբ որ ես իմ քաղցրավենիքը 100% բնական, հա, սպասքը, այս սննդային հավելումները գնում եմ այստեղից եւ ոչ միայն ամեն ինչը գնում եմ իմ իսկ խանութից եւ իմ ծանոթը մտել, այդ նույն հրավերքը կատարում եմ ծանոթի շրջանակում, բարեկամների շրջանակում։ Ֆիրմայի տերը, այս դեպքում Նիչաևը, ես ձեզ հետ ծանոթացրեցի իրեն, նա ինձ տալիս է եկամուտ եւ ոչ միայն ինձ, այն մարդկանց, ովքեր որ նույն տարբերակն են ընտրել, բիզնես, պարտնյոր, տարբեր։ Իհարկե պետք չէ վախենալ բիզնես բառից, բիզնես պարտնյոր, այսպես թե այնպես դուք դա անում եք, այսինքն նույն խորհրդատվությունը կատարում եք մյուս ֆիրմաների, մյուս խանութների համար, բայց նորից եմ կրկնում, ոչ ոք ձեզ հետ չի կիսվում այդ եկամուտով։ Աղջիկներ, մեզ մոտ նորից անջատվելու է, վերջին անգամ